Մերիկ, հունիսի 1-ը ինչ օր է։ Հունիսի 1-ը տատիկս որ ասել էր երեխաների օրն է։ Երեխաների տոնն է։ Չգիտեմ։ Ո՞նց չգիտես։ Չգիտեմ։ Երեխաների տոնը։ Այդ օրը ինչ են անում երեխաները։ Ուրախանում են, պարում են, տեղեր են գնում, ուրախանում են։ Այդ օրերը երեխաների լաւ տեղեր են տանում, երեխաների լաւ օրն է ամենալավ։ Հա։ Գնում են տուն, ինչքան ուզում են խաղում են։ Խնդրում են ինչ-որ բան, իրանք նվիրում են։ Ով են նվիրում, ովքեր են նվիրում։ Մայրիկներ, հայրիկներ, գնում են լունապարկ։ Այ օրինակ երեխաներն ու մեծերը իրարից ինչով են տարբերվում։ Որովհետև մեծերը շատ մեծ են, փոքրերը փոքր են։ Բոյերով, տարիքով, թրաշով։ Մեծերը կարողանում են տուռնիկից այսինքն կախվել, իմանել, երեխաները ուղղակի կախվել։